Հաղորդումը սպասարկում է Renoir էլիտար համալիրը։ Հանդիպման վայրը Արև-Արտ ցուցասրահ։ Ժպիտ լավատեսություն, բարձր տրամադրություն եւ իհարկե հետաքրքիր հյուր։ Իմիջն է ձեր եթերում։ Գործնական հանդիպմանը թերևս կարևորվում է թանկարժեք կրճի առկայությունը։ Սիրային հանդիպմանը ճիշտ ընտրված օծանելիքը։ Իսկ այս երկուսի դեպքում գեղեցիկ ժպիտը, բայց այն ժպիտը, որը մերկացնում է երկու շարք ձյունաճերմակ ատամներ։ Մեր այսօրվա հյուրը հենց այս ժպիտի կերտողներից է։ Դիմավորենք բժիշկ ստոմատոլոգ Մարիամ Գևորգյան։ Բարև ձեզ Մարիամ։ Բարև ձեզ Նայիրա ջան։ Շատ հաճելի է ձեզ հյուրընկալել այս մեր գեղեցիկ աշխարհում։ Ես ասացի, որ շատ կարևոր է երկու շարք ձյունաճերմակ ատամներ մերկացնող գեղեցիկ ժպիտը։ Ընդունում եք, որ գեղեցիկ ժպիտը շատ հարցեր է լուծում։ Իհարկե, նույնիսկ մարդիկ չեն պատկերացնում, թե ինչքան յուրաքանչյուր կարևոր գործնական հանդիպում, թե հաճելի ռոմանտիկ հանդիպում, յուրաքանչյուր ասպեկտում առաջի այցեքարտը գեղեցիկ ժպիտն է։ Հոլիվուդյան ժպիտ, խորհրդավոր ժպիտ, որը մենք ցանկանում ենք ունենալ եւ որը երկար ժամանակ հասու էր միայն հոլիվուդյան աստղերին։ Այսօր Հայաստանում որքանով է մեզ հասու հոլիվուդյան ժպիտը։ Յուրաքանչյուրը, ով ցանկություն ունի ունենալ հոլիվուդյան ժպիտ, կարող է այն ստանալ։ Մեթոդները շատ են, հնարավորությունները շատ են, ընտրությունը շատ է, յուրաքանչյուր երանգ, ձև, չափ, ատամի, պացիենտի բոլոր ցանկությունները մենք կարող ենք բավարարել։ Այսինքն 21-րդ դարի ստոմատոլոգիական կաբինետը Հայաստանում արդեն փաստ է, որ կա։ Իհարկե, Հայաստանում ստոմատոլոգիան չի զիջում համաշխարհային ոչ մի ստանդարտների, քայլում ենք համընթաց, համապատասխանում ենք բոլոր նորմերին եւ ասեմ ավելին շատերը նախընտրում են արտերկրից, ԱՄՆ-ից, Եվրոպայից գալ Հայաստան բուժվելու համար, որովհետև որակը շատ բարձր է, կլինիկաների մակարդակները շատ բարձր են, հագեցված ամենանորագույն տեխնոլոգիաներով եւ սարքավորումներով։ Սարքավորումները, տեխնոլոգիաները, թեկուզ ինտերիերը, հաճելի միջավայրը եւ բարձր որակավորումը ստոմատոլոգների գրավում է ավելի ու ավելի շատ պացիենտների արտերկրից։ Դուք 6 տարեկանից որոշել եք, որ պետք է դառնաք ստոմատոլոգ։ Չնայած ձեր ընտանիքում բժիշկներ չեն եղել եւ նախադեպը չի եղել, ինչից է առաջացել այդ որոշումը ձեր մեջ։ Հենց առաջի այցից իմ առաջի ստոմատոլոգին, շատ ճիշտ եք, դառավ երազանք։ Սկզբից, երբ որ մտա կլինիկա, իհարկե, ինչպես եւ յուրաքանչյուր երեխա, շատ վախենալու էր հոտերը, գործիքները, բայց հենց տեսա իմ ստոմատոլոգին, ժպտերես, շատ նուրբ կին էր, լավ փափուկ ձեռքով, հենց առաջի այցից ես հասկացա, որ դառնալու եմ ստոմատոլոգ ու կյանքի ընթացքում որոշումը չփոխվեց, չփոշմանեցի։ Իմ օրինակով կարող եմ ներկայացնել, թե ինչքան կարևոր է որպեսզի երեխաներին հենց առաջի այցելությունը ստոմատոլոգին լինի լավ, ճիշտ, մանրակրկիտ պլանավորած։ Թեկուզ խորհուրդ կտամ ծնողներին առաջի այցը կատարվի ոչ թե բժշկական նպատակներով, այլ հոգեբանական նպատակներով։ Ուղղակի ծանոթանալու։ Այո, թեկուզ ստոմատոլոգին զգուշացնեն, որ եթե ծնողը գնում է ստոմատոլոգի մոտ, իր հետ երեխային վերցնի տանի։ Խնդրեն ստոմատոլոգին, որ մի փոքր ավելի ժամանակ տրամադրի ու երեխային ցույց տա կաբինետը, ցույց տա գործիքները, այցի վերջում ինչ որ նվեր փոքրիկ, թեկուզ քաղցրավենիքի տեսքով հորդորելով, որ քաղցրավենիքը ուտելուց հետո անպայման պետք է երեխան ատամները լվանա։ Հնարավորինս դրական տրամադրություն պետք է ստեղծվի երեխայի մոտ, հենց առաջի երկու այցելությունները ամենակարևորն են, որովհետև եթե առաջի այցելությունը երեխայի մոտ ասոցացվում է վախի ու ցավի հետ, դա ամբողջ կյանքի ընթացքում դառնում է շատ մեծ հոգեբանական խնդիր։ Մարդիկ մեծանում են ու նախընտրում են դիմանալ անտանելի ցավերին,
Իսկ ատամի ցավը դա ամենաանտանելի ցավերից մեկն է, չէ՞։ Նախընտրում են դիմանան, բայց չեն դիմում ստոմատոլոգի, որովհետև այդ մանկական վախը արդեն կամ մնում է ուժեղ վախ, կամ նույնիսկ վերածվում է ֆոբիայի։ Ձեր կաբինետը շատ գեղեցիկ կաբինետ է, հագեցված ամենավերջին սարքավորումներով։ Այ ամենաարդիական մանիպուլյացիաները կարծում եմ կատարվում են ձեզ մոտ, կթվարկեք ինչ է կատարվում, ինչ կատարվում է աշխարհում։ Թվարկեմ ամենաարդիականները, որոնք ամենապահանջվածն են այս պահին, դրանք են առաջին հերթին իհարկե վինիրները, սպիտակեցումը, հլուսային կոնկրետ սպիտակեցումը, իմպլանտացիան եւ ուրվագծային պլաստիկան։ Այս պահի ամենապահանջված մանիպուլյացիաներն են։ Պատմեմ վինիրների մասին։ Վինիրները իրենցից ներկայացնում են երեսպատիչներ, այսինքն իրանք ծածկում են ատամը միայն ֆրոնտալ հատվածից։ Եվ էսթետիկ նշանակություն ունի։ Այո, ոչ միայն էսթետիկ, ոչ միայն գույնն ենք փոխում վինիրներով, այլև չափը, ձևը, շատ մեծ հնարավորություններ է տալիս վինիրները։ Շատ դրական հատկություններ ունի վինիրները ի տարբերություն շապիկների, որովհետև վինիրների դեպքում մենք հղկում ենք միայն ֆրոնտալ հատվածը, շատ աննշան։ Իսկ շապիկների դեպքում գիտեք, որ ատամը բավականին կոնկրետացնում ենք, այո, Երկրորդը ներվազրկում չենք կատարում վինիրների դեպքում, ինչը շատ մեծ առավելություն է, որովհետև մենք ատամը չենք զրկում իր հիմնական սնուցման աղբյուրից։ Եվ նաև, մենք խոսում ենք կերամիկական վինիրների մասին, նրանք հնարավորություն են տալիս ատամի գույնը ստանալ կոնկրետ ճշգրտությամբ, հենց պացիենտը որ գույնը որ ուզեց, կուզի բնական սպիտակ գույն կստանանք, կուզի լրիվ ճենապակյա, բլիչ մեկ գույնը կստանանք, ամեն ինչ մեր ձեռքում է։ Օրինակ ուրիշ սպիտակեցումների ընթացքում ոնց որ մի քիչ հնարավորությունները սահմանափակ են, այո, իսկ վինիրների դեպքում ամեն ինչ մեր ձեռքում է։ Իսկ եթե ինչ-ինչ պատճառներով պացիենտը չի ուզում կերամիկական վինիրներ, արդեն առաջարկում ենք լուսային սպիտակեցում։ Ամենաարդիականը այս պահին սպիտակեցման մեթոդներից դա Philips Zoom 4 սարքավորումով սպիտակեցումն է։ Ինքը համաշխարհային ստանդարտներով ընդունված է որպես լավագույնը այս պահին եւ առկա է քաղաքում շատ կլինիկաներ ունեն, ինչը նորից ապացուցում է, որ Երևանը, Հայաստանը չի զիջում իր ստոմատոլոգիական մակարդակով համաշխարհային ոչ մի հայտնի կլինիկայի։ Ոչ մի կլինիկայի, ես վստահեցնում եմ։ Ինչ առավելություններ է տալիս լուսային սպիտակեցումը։ Մեկ այցում ընդամենը 45 րոպեում մենք ստանում ենք ձյունաճերմակ ժպիտ, պացիենտի ուզած ձյունաճերմակ ժպիտը։ Բավականին երկար պահում է էֆեկտը։ Իհարկե վինիրները երկար տարիներ պահում է, որտեղ կերամիկան իր գույնը չի փոխում, իսկ լուսային սպիտակեցումը դե իհարկե ժամանակի ժամանակ պետք է թարմացնել իհարկե, բայց Zoom 4-ը հնարավորություն է տալիս ավելի երկար պահպանել էֆեկտը։ Եվ իմպլանտոլոգիան։ Այս պահին իմպլանտացիան համարվում է բացակա ատամի վերականգնման ամենաարդիական մեթոդը, ամենապահանջվածը, որովհետև լուծում է շատ խնդիրներ, որոնք ընդամենը մի 2 տասնյակ տարի առաջ անլուծելի էին։ Օրինակ, կարող են բերել այն պացիենտների, որոնք ունեն ուժեղ փսման ռեֆլեքս, երբ որ արդեն կարիք է լինում լրիվ շարժական պրոթեզ կրել, իրանք փաստորեն մնում են անատամ, որովհետև ֆիզիկապես իրանք ի վիճակի չեն կրել պրոթեզ, քիմքի հատված, երբ որ հպվում է փափուկ քիմքին, նրանք ուժեղ փսման ռեֆլեքս է իրենց մոտ առաջանում։ Իմպլանտը լուծում է այդ խնդիրը ամբողջությամբ։ Դրվում են իմպլանտները, ֆիքսվում է կոնստրուկցիան իմպլանտների վրա ու պացիենտը մինիմալ մի քանի օրվա ընթացքում մոռանում է, որ ատամները բնական չեն, իրանը չեն։ Երկրորդ մեծ առավելությունը իմպլանտացիայի, որ հնարավորություն է տալիս բացակա հատվածի հարակից ատամները չներվազրկել։ Եվս մի անգամ ասեմ, այո, պահպանել ատամը առողջ, ինտակտ, դնում ենք իմպլանտները բացակա հատվածում, ըստ բացակա ատամների քանակի, ֆիքսում ենք կոնստրուկցիան իմպլանտների վրա, իսկ կողքի ատամները մնում են առողջ։ Շատ մեծ առավելություն է։ Քիչ են կին իմպլանտոլոգները,
Եվ իզարմանս ինձ դուք զբաղվում եք հենց այդ գործով, որտեղ մենաշնորհը տղամարդկանցն է, դժվար է կայանալ տղամարդկանց աշխարհում։ Իհարկե դժվար է, նամանավանդ եթե դու աշխատող կին ես, մայր ես, արդեն դժվար է։ Իսկ այդ ամեն ինչով կայանալ տղամարդկանց աշխարհում, իհարկե մի քիչ դժվարություններ կան, խոչընդոտներ կան, բայց իրականացնելի է, եթե ունես մեծ ցանկություն, պրոֆեսիոնալիզմ եւ մի փոքր աջակցություն։ Պրոֆեսիոնալիզմի մասին խոսեցիք եւ այդ ճանապարհին մենք չենք կարող շրջանցել միջազգային վերապատրաստումները, միջազգային փորձին մասնակից լինելը։ Մենք բոլորս պարտավոր ենք զարգանալ մեր մասնագիտության ընթացքին, բայց բժիշկները առավել եւս, որովհետեւ իրենք գործ ունեն մարդկանց առողջության հետ։ Դուք որքանով եք կարևորում ամենատարբեր միջազգային սեմինարներ, տրեյնինգներ, վերապատրաստումներ, որքանով եք հասցնում մասնակցել։ Շատ կարևոր է մանավանդ ստոմատոլոգիան, որովհետև ստոմատոլոգիան ի տարբերություն արագությամբ է զարգանում, օր-օրի, տեխնոլոգիաներ, սարքավորումներ, այո, օր-օրի նոր ինչ-որ շատ հետաքրքիր ու շատ օգտակար տեխնոլոգիաներ են դուրս գալիս, որոնցից դու պետք է տեղյակ լինես, որպեսզի բարձր պահես մակարդակը եւ կլինիկայի եւ երկրի, զարգացնես ստոմատոլոգիական туриզմը, դու պետք է պատրաստված լինես ամբողջությամբ, այսինքն բնականաբար պետք է մասնակցես ոչ միայն երկրում կազմակերպվող սեմինարներին, այլ նաեւ արտասահմանյան սեմինարներին, ինչը պետք է անել եւ արվում է անպայման։ Մարդը անպայման լինի համաշխարհային ստոմատոլոգիայի զարգերակի վրա, կուրսը բռնես եւ կարողանաս ինքդ էլ առաջ գնալ։ Եթե ուզում ես լինես ոլորտի մեջ լավագույններից առաջատար։ Այո։ Դուք խոսեցիք դենտալ туриզմի մասին։ Հայաստանում վերջին տարիներին բավականին զարգացած է կորոնավիրուսի ընթացքում փոքր-ինչ կանգ առավ եւ վստահ եմ, որ դուք էլ ունեցել եք եւ ելի կունենաք շատ պացիենտներ արտերկրից։ Դենտալ туриզմը շատ արագ է զարգանում, մանավանդ որ քիչ-քիչ սկսում են ավելանալ պացիենտները, քիչ-քիչ գալիս են, տեսնում են ու գնալով խորհուրդ են տալիս, շատ արագ ավելանում է պացիենտների քանակը արտերկրից, բայց դենտալ туриզմ ասելով մենք կարևորում ենք ոչ միայն բերել պացիենտներին եւ բուժել ատամները, այլ ծանոթացնել հայկական մշակույթին, որպեսզի ոչ միայն ստոմատոլոգիան զարգանա Հայաստանում, հայտնի դառնա համաշխարհային շուկայում, այլ մարդիկ ավելի շատ ճանաչեն Հայաստանը, որովհետև մենք շատ ենք ճամփորդում եւ շատ հաճախ մեզ հարցնում են, իսկ ներեք Հայաստանը որտեղ է։ Պարզվում է, որ շատերը չգիտեն Հայաստանի մասին, թե որտեղ է, թե ինչ մեծ կուլտուրա ունենք մենք, այնպես որ մենք աշխատում ենք այնպես անենք, որ պացիենտների արտերկրից եկած եւ բարձրակարգ բուժում ստանան եւ ծանոթանան մեր մշակույթին, հուշարձաններին, որպեսզի ոչ միայն ստոմատոլոգիան համաշխարհային հայտնի դառնա հայկական, այլ նաեւ Հայաստանի անունը, հայկական մշակույթը։ Դուք շատ եք ճամփորդել եւ ճամփորդել եք նաեւ մասնագիտական առումներով բազմաթիվ վերապատրաստումների համաշխարհային փորձի փոխանակման։ Ձեր արտասահմանյան գոլեգաներին ինչի համար դուք կարող եք նախանձել։ Յուրաքանչյուր ճամփորդությունների ընթացքում մենք աշխատում ենք ծանոթանանք տեղի ստոմատոլոգիայի մակարդակին եւ ասեմ ձեզ նորից, որ գնալով համոզվում ենք, որ Հայաստանում ստոմատոլոգիան բարձրագույն մակարդակի վրա է, լավ մասնագետները բարձրագույն մակարդակի վրա են, հայերը համաշխարհային հայտնի են որպես շատ տաղանդավոր մարդիկ եւ ամեն ինչում։ Այնպես որ ընդհանրապես պետք է ներկայացնել հայ բժշկին, հայ ստոմատոլոգին աշխարհում, որովհետեւ աշխարհում չգիտեն մեր մասին։ Զարգացնել է պետք, որովհետեւ մենք իրականում, որ կան ճանաչեն, կհասկանան, որ հայկական բժշկությունը, ստոմատոլոգիան ոչ մի բանով չի զիջում համաշխարհային ստոմատոլոգիային։ Մեզ մոտ համաշխարհային ստանդարտներին համապատասխան կա սպասարկում։ Հիմա գանք հակառակ կողմից։ Որքանով են Հայաստանում հետևում առողջ ապրելու մշակույթին, ատամները առողջ խնամելու մշակույթին, ճիշտ ժամանակին բժշկին դիմելու մշակույթին։ Իհարկե ժամանակին կատարված խորհրդատվությունը դա առողջ ապրելակերպի հենց հիմքն է։ Ցավոք դեռևս մի քիչ թերի է Հայաստանում այդ կուլտուրան, բայց մենք հնարավորինս ամեն ինչ անում ենք, որ զարգացնենք, հորդորում ենք, խորհուրդներ ենք տալիս, յուրաքանչյուր ելույթի ընթացքում խորհուրդ ենք տալիս, որ
ժամանակին դիմեն ստոմատոլոգին, վախերը դնեն մի կողմ, որովհետև հարցը մենակ ժամանակը չի։ Մարդիկ վախերի պատճառով հենց կոնկրետ ստոմատոլոգի հանդեպ կա հատուկ վախ, որը չկա որևէ մյուս բժիշկների որևէ մյուս բժշկի հանդեպ չկա այդքան մեծ վախ, ինչքան ստոմատոլոգների հանդեպ։ Մարդիկ դիմանում են ցավերին, մենակ թե չդիմեն ստոմատոլոգին։ Ու դրա պատճառով խնդիրները խորանում են, բարդանում են, շատանում են ու շատ ավելի դժվար է լինում բուժումը կազմակերպել։ Եթե կատարվեր ժամանակին խորհրդատվություն, շատ ավելի հեշտ հնարավոր կլիներ լուծել խնդիրը։ Ինձ հետաքրքիր է, դուք ունեք սովորություն այցելուի հետ քննարկել, հա, անելիքը եւ դետալներով քննարկել։ Անպայման պացիենտը շատ ավելի վստահ է իրեն զգում, երբ որ հասկանում է պրոցեդուրան։ Եվ ինչ է իրեն սպասվում, այո։ Ինչ է իրեն սպասվում, թեկուզ նույնիսկ ցավալու է արդյոք մի փոքր թե չէ։ Շատ մանրամասն մենք ժամանակ ենք տրամադրում կոնսուլտացիայի համար, մենք բավական երկար ժամանակ ենք տրամադրում պացիենտին եւ մանրամասն, մանրակրկիտ բացատրում ենք անելիքը, բացատրում ենք թե ինչ սպասումներ պետք է ունենա, պացիենտը կլինեն դիսկոմֆորտ, թե չի լինի։ Պացիենտը դրանից շատ ավելի հանգիստ ու բավարարված է լինում։ Իսկ եթե դուք արդեն զբաղված եք շատ լուրջ մի բան կերտելով, ասենք հոլիվուդյան ժպիտ ասվածը, կարմիր եւ սպիտակ էսթետիկան, նաեւ ներառելով լնդերը, ստեղծելով մեծ գործ, հա, այդ դեպքում դուք որքանով եք ընդառաջ գնում պացիենտին, թե պնդում եք ձերը, վստահ լինելով, որ ձերը ճիշտ է, ատամի ձևի ընտրություն, գույնի ընտրություն, աշխատանքի ընտրություն, որ պիտի կատարվի։ Պետք չէ մոռանալ, որ մենք ամեն ինչ անում ենք պացիենտի համար։ Պետք է պացիենտին դուր գա։ Այսինքն մենք հաշվի առնելով պացիենտի ցանկությունը, պետք է աշխատանք անենք ճիշտ, որակյալ, որպեսզի կցվածքը չխախտվի, որպեսզի հետագայում բարդություններ չառաջանան, բայց նաև դուր գա պացիենտին։ Մենակ ստոմատոլոգի իր ուզածը չպետք է առաջ տանի, էլի, որտեղ շատ կարևոր է։ Պացիենտը ուզում է մի քիչ ավելի երկար ատամներ, մի քիչ ավելի սպիտակ ատամներ, հնարավորինս մենք ընդառաջում ենք։ Բայց տրամաբանության սահմաններում, այո, ճիշտը պահպանելով հնարավորինս ընդառաջում ենք պացիենտին։ Նույնը վերաբերվում է նաև ուրվագծային պլաստիկային, որովհետև երբեմն մարդիկ ցանկանում են այն, ինչ տրամաբանության սահմաններից դուրս է, եւ այդ դեպքում դու պետք է կարողանաս հոգեբան լինել եւ համոզել։ Բժշկությունը ընդհանրապես դա նաև հոգեբանություն է ներառում իր մեջ, որովհետև դու առաջին հերթին, եթե աշխատանքը կապված է էսթետիկայի հետ, պետք է փորձես համոզես պացիենտին, որ ինքը իդեալական է, տեղից էլ, բնականից ինքը շատ գեղեցիկ է։ Եթե պացիենտը պնդում է, այսինքն ինքը վստահ է, կասկածներով չի, այդ դեպքում արդեն կատարվում է էսթետիկ միջամտություն։ Եթե գալիս եք համաձայնության, պացիենտը խուսափում է ավելորդ միջամտությունից։ Եթե պացիենտը վստահ է իր որոշման մեջ, արդեն կատարում ենք այն, ինչի համար ինքը այցելել է։ Միշտ եմ սիրում ասել, որ կնոջը վերաբերող ցանկացած հարց, որոնց առջև անզոր են հոգեբանները, շատ հաճախ կարող է լուծվել էսթետիկ բժշկի կաբինետում։ Այո, իհարկե։ Հիմա արդեն շատ զարգացված է էսթետիկ բժշկությունը, ունենք շատ հնարավորություններ թանտաղեցնելու ծերացման ընթացքը, շտկելու փոքրիկ թերությունները, ինչը շատ դրական էֆեկտ է տալիս կնոջ ինքնավստահության, ինքնազգացողության եւ ինքնահաստատման վրա։ Ձեր համար ավելի հեշտ է աշխատել կանանց թե տղամարդկանց հետ։ Ովքեր են ավելի պահանջկոտ եւ քմահաճ։ Երևի թե կանայք, տղամարդիկ ամենավաղկոտ աուդիտորիան է։ Տղամարդիկ շատ վաղկոտ են, բայց չեն ուզում ցույց տան։ Իսկ կին ստոմատոլոգից առավել եւս ընդհանրապես շատ են վախենում։ Ավելի դանդաղ ու զգոն է պետք լինել տղամարդկանց հետ։ Կանայք ավելի ցավադիմացկուն ունեն, ավելի հեշտ է իրենց հետ աշխատել։ Իհարկե ավելի պահանջկոտ են էսթետիկայի առումով, բայց ավելի ցավադիմացկուն են, ավելի հանգիստ են, ավելի հեշտ է աշխատելը։ Դրսի պացիենտները եւ Հայաստանի պացիենտները ունեն տարբերություններ վերաբերմունքի մեջ, իրենց արտաքինի հանդեպ եւ բժշկի հետ հարաբերություններում։ Իհարկե կան տարբերություններ։ Արտասահմանից պացիենտները բժշկին վերաբերում են մեծ հարգանքով, բժշկին որ ժամին հարմար է, որ օրը հարմար է, իրանք միշտ պատրաստ են։
մի փոքր պացիենտների վերաբերմունքը Հայաստանում կուզենայի, որ մի փոքր փոխվեր, որովհետև բժիշկը շատ մեծ ճանապարհ է անցնում մինչև դառնում է բժիշկ, ավելի պետք է վստահել բժշկին եւ հարգել բժշկի գործը եւ հարմարվել թեկուզ գրաֆիկի առումով ավելի ճկուն լինել բժշկի հետ։ Դուք զբաղվում եք նաև ուրվագծային պլաստիկայով։ Ձեր պացիենտները չեն զարմանում, որ ստոմատոլոգն է զբաղվում ուրվագծային պլաստիկայով։ Իհարկե դեռ զարմանցողներ կան, բայց կարող եմ ասել, որ հենց ստոմատոլոգներն են, որ իրավունք ունեն զբաղվել ուրվագծային պլաստիկայով։ Ստոմատոլոգները, դիմացանոթային վիրաբույժները եւ այն կոսմետոլոգները, որոնք ունեն բժշկական կրթություն։ Այո, որովհետեւ ուրվագծային պլաստիկան դա շատ խորը մի գիտություն է, որը ունի իր վտանգները։ Եվ բժիշկը պետք է անթերի տիրապետի դեմքի ներվավորմանը, անոթավորմանը, որպեսզի բարդություններ չառաջանան։ Այնպես որ ստոմատոլոգները իրավունք ունեն եւ ստոմատոլոգները պետք է զբաղվեն այդ գործողությամբ, որովհետեւ ժպիտ կոչվածը միայն սպիտակատամները չեն։ Բերանի խոռոչը սկսվում է շրթունքներից եւ գեղեցիկ շրթունքները լրացնում են գեղեցիկ ատամները։ Դուք զբաղվում եք շրթունքների ձևավորմամբ, դեմքի ձևավորմամբ, հա, օվալի ձևավորմամբ։ Այո, հիմնականը շրթունքի ձևավորմամբ։ Այտոսկրեր, հա, երևի։ Այո, ես իհարկե կարող եմ նաև այտոսկրեր, դունչ կարող եմ անել, բայց ամենաշատը ինձ ձգում է հենց շուրթերը, որպես լրացում գեղեցիկ ատամներին, դարձնում ենք ամեն ինչ իդեալական։ Շուրթերի ուրվագծային պլաստիկան ավելի կարևոր է ոչ թե ջահել աղջիկների համար, այլ 40-ն անց։ Երբ մի տեսակ ցամաքում են շուրթերը։ Այո, որովհետև կանայք հիմա շատ ուշադիր են իրենց դեմքին, երիտասարդացում են կազմակերպում, շատ ուշադիր են, պրոցեդուրաների են գնում, բայց վստահեցնում եմ, որ երիտասարդ տեսք հնարավոր չէ ունենալ, եթե շուրթերը արդեն կորցրել են իրենց բնական հյութեղությունը, երիտասարդ տեսքը։ Այնպես որ ես աշխատանքը կատարում եմ բնական էֆեկտով ու պացիենտները դա տեսնելով արդեն քիչ-քիչ ես ուզում եմ բացատրեմ, որ 40-ն անց կանայք նույնպես կարող են եւ պետք է անեն ուրվագծային պլաստիկաշուրթերի, որպեսզի վերադարձնեն իրենց երիտասարդ տեսքը։ Առանց դրա հնարավոր չէ երիտասարդ տեսք ունենալ առանց շուրթերի երիտասարդացման։ Ըստ իս ամենակարևոր եւ ամենաառաջին չի կարելին այստեղ չափը չանցնելն է։ Այո, երիտասարդ աղջիկները հաճախ ուզում են ուրվագծային պլաստիկա անել, այն դեպքում, երբ դրա կարիքը չունեն, ունեն շատ գեղեցիկ շուրթեր, ծավալուն, բայց զուտ մոդային հետևելով խնդրում են, որ մի քիչ էլ մեծացնեմ։ Այդ դեպքում իհարկե ես առաջին խորհուրդս չանելն է, այսինքն ես առաջին հերթին նշում եմ, որ իրենց շուրթերը շատ գեղեցիկ են եւ համապատասխանում են դեմքի ուրվագծերին։ Եթե դրանից հետո ամեն դեպքում պացիենտը խնդրում է, որ կատարվի գործողությունը, իհարկե անում եմ։ Բայց ես ավելի կարևորում եմ ուրվագծային պլաստիկան այն պացիենտների համար, ովքեր ունեն իրոք բարակ շուրթեր, որ տեղին է մեծացնելը, կամ արդեն հասուն տարիքում, երբ պետք է երիտասարդացնել, որտեվ ես կողմ եմ միայն բնական էֆեկտին, այնպես որ յուրաքանչյուր գործողություն պետք է լինի այնպես, որ լինի շատ գեղեցիկ, բայց չնկատվի, որ արած է։ Թեկուզ եթե շատ ենք մեծացնում շուրթերը, այնպես արվի, որ լինի բնական էֆեկտ, այո, աննկատ։ Ձեր ատամնաբույժ ամուսնուն, որի հետ դուք սովորել եք Հերացու անվան բժշկական համալսարանում նույն շրջանում, դուք չեք հանդիպել համալսարանական տարիներին, այլ հանդիպել եք կլինիկայում։ Այո, կլինիկան մեր համար փաստորեն ճակատագրական էր։ Հանդիպել ենք կլինիկայում եւ շատ կարճ ժամանակում հասկացել ենք, որ ուզում ենք իրար հետ անցկացնենք ամբողջ կյանքը։ Չգիտեմ տղամարդիկ ինչպես, բայց կինը երբ որ ընտրում է տղամարդուն, իր ճակատագիրն է վստահում տղամարդուն եւ դա շատ կարեւոր է վստահ լինել, որ ընտրել ես ճիշտ տղամարդու։ Շատ քիչ ժամանակ պահանջվեց հասկանալ, որ ես վստահ եմ, որ գտել եմ ճիշտ
տղամարդուն։ Դուք նաև այսօր կիսում եք կաբինետը իրար հետ։ Կիսում եք ձեր կյանքը, կիսում եք աշխատանքը, կիսում եք կաբինետը, փոքրացնելով այսպես կանք։ Ինչպես եք համատեղում, հա, միասին աշխատել նույն կաբինետում։ Արդյոք մասնագիտական վեճեր են լինում, արդյոք բուրըն խոսակցություններ են լինում։ Իհարկե լինում են։ Լինում է, որ դժվար է լինում, բայց կան նաև շատ առավելություններ։ Եթե մենք աշխատեինք տարբեր մասնագիտություններով, մենք օրվա ընթացքում իրար շատ քիչ կտեսնեինք, իսկ այսպես գոնե կլինիկայում տեսնում ենք իրար, զրուցում ենք, պահ ենք գտնում, սուրճ ենք խմում իրար հետ, մասնագիտական հարցեր են լինում, երկուսիս մոտ էլ տեղում քննարկում ենք իրար հետ, եթե պետք է լինում եւ օգնում ենք իրար, լինում է, որ բուժքույրը հիվանդ է լինում կամ բացակա է լինում, մենք միշտ պատրաստ ենք իրար օգնել։ Այնպես որ երևի առավելությունները ավելի շատ են։ Ամենաառաջին խորհրդատուն եւ երևի թե ամենաառաջին քննադատը հենց ինքն է, չէ՞, ձեր ամուսինը։ Ես էլ իրանը։ Դուք էլ իրանը։ Իմ ամուսինը շատ բարի բնավորություն ունի, ես պետքա հարցնեմ իրան, որ ինքը քննադատի կամ նշի ճիշտ ու սխալը։ Իսկ ես տեղում եթե ինչ-որ բան տեսնեմ, միանգամից կարծիքս կհայտնեմ։ Ռուսկա ժողովները դա շարունակվում են։ Իհարկե, եւ դա ես գնահատում եմ որպես շատ լավ, որովհետեւ ստոմատոլոգիան ոչ միայն մեր մասնագիտությունն է, այլ նաեւ մեր հոբին է։ Եթե ոչ մի թեմա չունենանք խոսալու, ստոմատոլոգիան կա ու կա։ Այո։ Դուք նաեւ երկուսով մեծ քայլ եք արել այս օրերին ձեր զարգացման ճանապարհին մի նոր քայլ եւ արդեն դուք գտնվելու եք շուտով նոր հասցեում եւ ունենալու եք ձեր մասնավոր կլինիկան, այ կուզենայի որքան հնարավոր է չակերտները բացենք։ Կլինիկան կոչվելու է Smile Design, Dental Center-ը շատ շուտով արդեն կընդունի մեր բոլոր պացիենտներին, սիրով կկազմակերպենք մեր նոր հանդիպումը այնտեղ։ Կլինիկան հագեցված է լինելու լավագույն սարքավորումներով, լինելու է բարձրագույն մակարդակի եւ ապահովելու է պացիենտների համար ամեն ինչի լավագույնը, սկսած տեխնիկայից, բուժման որակից եւ թեկուզ ինտերիերով, աուրայով կլինիկան ստեղծելու է լավագույն տրամադրությունը, որ պացիենտները ուզենան գան առանց վախի, առանց խնդիրների, որ պացիենտներին հաճելի լինի, նույնիսկ կլինիկա հաճախելու ու մի քիչ էլ սպասելը։ Ինչ նորույթներ է բերելու ոլորտ եւ ինչ նոր խոսք է ասելու ոլորտում։ Կա հատուկ այդպիսի ընդգծված որևէ բան։ Չեմ ուզում շտապեմ չակերտները բացել, շատ շուտով բացումից հետո արդեն բոլոր նորարարությունները մենք կներկայացնենք։ Այո, եւ դա իհարկե կլինի իշահ այցելուների։ Իհարկե, ամեն ինչ այցելուների հարմարավետության եւ որակյալ բուժման համար։ Բացմանը մենք երբ պետք է սպասենք։ Կարծում եմ մի քանի ամիս ընդամենը մնաց։ Շատ սպասելի իրադարձություն է, հնարավորինս արագ փորձում ենք կազմակերպենք։ Շատ հաճելի եմ Այրամ, ես ձեզ հաջողություններ եմ մաղթում։ Սիրով կսպասենք ձեր կլինիկայի բացմանը եւ նորից անդրադառնանք կյանքում շատ հարցեր ունեցող ժպիտին եւ սիրելիները ժպտանք, հաճախ ժպտանք մեզ, ժպտանք իրար, ժպտանք աշխարհին եւ հասկանանք, որ ժպիտը շատ ու շատ հարցեր է լուծում եւ վերջում իհարկե կանանց միամսյակի շրջանակում է մեր հանդիպումը, կուզենայի ձեր մաղթանքը, հա, կանանց։ Ուզում եմ, որ կանայք լինեն ավելի ինքնավստահ, ժպտացեք, իրոք ավելի շատ ժպտացեք, երազեք եւ հասեք ձեր երազանքին, որովհետեւ կին եւ մայր լինելը ոչ մի ձևով չի խոչընդոտում երազանքների իրականացմանը եւ կայացմանը կնոջը այս աշխարհում։ Հաղորդումը սպասարկում է Renoir Էլիտար համալիրը։ Հանդիպման վայրը Արև Արտ ցուցասրահ։ Արև Արտ, արվեստի յուրահատուկ սրահ քաղաքի սրտում։